Պողոս Առաքյալի երկրորդ նամակը կորընթացիներին։ Երկրորդ նամակը կորընթացիներին, առաջին գլուխ։ Պողոսը, Աստծու կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալը եւ Տիմոթեոս եղբայրը, Աստծու եկեղեցուն, որ Կորընթոսում է, ամբողջ Աքայայում գտնվող բոլոր սրբերով հանդերձ։ Շնոր ձեզ եւ խաղաղություն մեր Հայր Աստծուց եւ Տեր Հիսուս Քրիստոսից։ Օրհնյալ է Աստված եւ Հայրը մեր, Տեր Հիսուս Քրիստոսի, Հայրը գթությունների եւ Աստված ամեն մխիթարության, որ մխիթարում է մեզ մեր բոլոր նեղությունների մեջ, որպեսզի մենք էլ կարողանանք մխիթարել նրանց, ովքեր որևէ տեսակ նեղության մեջ են, այն մխիթարությամբ, որով մենք մխիթարվում ենք Աստծու կողմից։ Որովհետև որքան շատ բաժնեկից լինենք Քրիստոսի չարչարանքներին, այնքան Քրիստոսի միջոցով մեր մխիթարությունն առավել կլինի։ Քանի որ եթե նեղություն ենք կրում ձեր մխիթարության եւ փրկության համար է, եւ եթե մխիթարվում ենք ձեր մխիթարության համար է, որն օգնում է համբերությամբ կրելու այն նույն չարչարանքները, որ մենք ենք կրում։ Մեր հույսը հաստատուն է ձեր հանդեպ, որովհետև գիտենք, որ ինչպես մասնակից ենք չարչարանքներին, այնպես էլ մասնակից ենք մխիթարությանը։ Եղբայրներ, չեմ ուզում, որ անտեղյակ լինեք Ասիայում մեզ պատահած նեղությանը։ Այդ բեռը մեր կարողությունից այն աստիճան ծանր էր, որ գրեթե կորցրինք ապրելու մեր հույսը, եւ մեզ վրա անձնապես զգացինք մահվան վճիռը, որպեսզի ապավինենք ոչ թե ինքներս մեզ, այլ Աստծուն, որ հարություն է տալիս մեռելներին։ Նա էր, որ այդպիսի մահվանից փրկեց մեզ և փրկելու է, քանզի հույս ունենք, որ տակավին փրկելու է մեզ համար ձեր արած աղոթքների օգնությամբ, որպեսզի բազում անձանց աղոթքների միջոցով մեզ տրված շնորը տեսնելով, շատերը մեզ համար գոհություն տան Աստծուն։ Արդարև մեր պարծանքն այս է, մեր խղճմտանքի վկայությունը, որ աշխարում իսկ առավել ևս ձեզ հետ շարժվեցինք սրբությամբ ու անկեղծությամբ, ոչ թե մարդկային իմաստությամբ, այլ Աստծու շնորհով, որովհետև ձեզ այլ բան չենք գրում, քան այն, ինչ կարդում և հասկանում եք։ Հույս ունեմ, որ ամբողջությամբ կհասկանաք, ինչպես արդեն փոքրի շատ է հասկացել եք, որ ձեր պարծանքն ենք, ինչպես դուք էլ կլինեք մեր պարծանքը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի դատաստանի օրը։ Այս վստահությամբ էի կամենում նախ գալ ձեզ մոտ, որպեսզի դուք կրկին շնոր ընդունեք, և ձեր մոտից գնալ Մակեդոնիա, ու վերադառնալով Մակեդոնիայից գալ ձեզ մոտ, և ձեր օգնությամբ ճանապարհվել Հրեաստան։ Իսկ եթե այս մտածեցի, միթե թեթևամտությամբ շարժվեցի, կամ ինչ որ որոշում եմ, մարդկային շարժառիթներով եմ որոշում, այնպես որ իմ կողմից այոն այո լինի և ոչը ոչ։ Վկա է Աստված, որ ձեզ ուղված մեր խոսքը այո և ոչ չէ միաժամանակ, որովհետև Աստծու որդին, Հիսուս Քրիստոսը, որ ձեր մեջ քարոզեցինք մենք, ես, Սիղվանոսն ու Տիմոթեոսը, չեղավ թե այո և թե ոչ, այլ Աստծու այոն եղավ, որովհետև Քրիստոսն Աստծու այդ չափ խոստումների այոն է։ Դրա համար էլ նրանով է, որ ասում ենք ամեն, Աստծու փառքի համար։ Եվ Աստված է, որ մեզ ձեզ հետ Քրիստոսով հաստատուն է պահում, և օծեց մեզ, ինքն է, որ նաև կնքեց մեզ, և հոգու առհավատչյան դրեց մեր սրտերի մեջ։ Բայց ես Աստծուն եմ վկականչում իմ անձին, որ ձեզ խնայելու համար այլևս չեկա Կորընթոս։ Ոչ թե իշխում ենք ձեր հավատի վրա, այլ գործակից ենք ձեր ուրախությանը, քանի որ հավատի մեջ հաստատուն եք։ Երկրորդ նամակը Կորընթացիներին, երկրորդ գլուխ։ Բայց ես ինքս որոշեցի չգալ ձեզ մոտ, որպեսզի ևս մեկ անգամ չտրտմեցնեմ ձեզ, որովհետև եթե ես տրտմեցնեմ ձեզ, էլով կուրախացնի ինձ, եթե ոչ նրանք, որոնց ես տրտմություն պատճառեցի։ Եվ այս ամենը գրեցի նրա համար, որ երբ գամ, տրտմություն չկրեմ նրանցից, որոնցով պետք է ուրախանամ։
վստահ եմ ձեր բոլորի վրա, որ իմ ուրախությունը ձեր բոլորինն է։ Իսկապես մեծ վշտի և սրտի նեղության պատճառով ձեզ գրեցի առատ արտասուքներով, ոչ որպեսի տրտմեք, այլ իմանաք իմ անսահման սերը, որն ունեմ ձեր հանդեպ։ Իսկ եթե ինչ-որ մեկը տրտմեցրեց, ոչ թե միայն ինձ տրտմեցրեց, այլ չափազանցրած չլինելու համար նաև որոշ չափով ձեզ բոլորիդ։ Այդպիսի մեկի համար բավական է այն պատիժը, որը տրվեց շատերից։ Այսուհետև ընդհակառակը, դուք ավելի պետք է ներեք և մխիթարեք նրան, որպեսզի չափազանց տրտմությունից չխորտակվի։ Ուստի աղաչում եմ ձեզ, որ նրա հանդեպ վերստին սեր ցույց տաք։ Այդ իսկ պատճառով էլ գրեցի, որպեսզի ձեզ փորձեմ և տեսնեմ, թե ամեն ինչում հնազանդ եք։ Եթե մեկին ներեք, ես էլ կներեմ, քանի որ ես էլ, երբ որևէ բան ներում եմ, ձեզ համար եմ ներում, ի դեմս Քրիստոսի, որպեսզի չլինի, թե խաբվենք սատանայից, որովհետև լավ տեղյակ ենք նրա խորհուրդներին։ Երբ ես հասա Տրովադա Քրիստոսի ավետարանը քարոզելու, և չնայած տերն ինձ համար բացեց գործունեության դուռը, իմ հոգում հանգիստ չունեցա, որովհետև ես այնտեղ չգտա Տիտոսին, իմ եղբորը, ուստի հրաժեշտ տալով նրանց գնացի Մակեդոնիա։ Բայց գոհություն Աստծուն, որ մեզ միշտ մասնակից է դարձնում հաղթությանը Հիսուս Քրիստոսով, և իր գիտության բուրմունքը մեր միջոցով սփռում ամենուրեք։ Քրիստոսի բուրմունքն ենք Աստծու առաջ, թե փրկության ճամփին գտնվողների մեջ, թե կորստյան ճամփին գտնվողների մեջ, ոմանց համար մահվան հոտ, որ տանում է դեպի մահը, և ոմանց համար կենթանության բույր, որ տանում է դեպի կյանք։ Եվ ով կարող է այս ամենին հասու լինել, քանզի նման չենք ուրիշների, որ Աստծու խոսքի վաճառքով են զբաղվում, այլ անկեղծորեն, իբրև Աստծու կողմից ուղարկվածներ, Քրիստոսով խոսում ենք Աստծու առաջ։ Պողոս առաքյալի երկրորդ նամակը կորնթացիներին։ Երկրորդ նամակը կորնթացիներին, առաջին գլուխ։ Պողոսը, Աստծու կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալը և Տիմոթեոս եղբայրը, Աստծու եկեղեցուն, որ Կորնթոսում է, ամբողջ Աքայայում գտնվող բոլոր սրբերով հանդերձ։ Շնոր ձեզ և խաղաղություն մեր Հայր Աստծուց և Տեր Հիսուս Քրիստոսից։ Օրհնյալ է Աստված և Հայրը մեր, Տեր Հիսուս Քրիստոսի, Հայրը գթությունների և Աստված ամեն մխիթարության, որ մխիթարում է մեզ մեր բոլոր նեղությունների մեջ, որպեսզի մենք էլ կարողանանք մխիթարել նրանց, ովքեր որևէ տեսակ նեղության մեջ են, այն մխիթարությամբ, որով մենք մխիթարվում ենք Աստծու կողմից։ Որովհետև որքան շատ բաժնեկից լինենք Քրիստոսի չարչարանքներին, այնքան Քրիստոսի միջոցով մեր մխիթարությունն առավել կլինի։ Քանի որ եթե նեղություն ենք կրում ձեր մխիթարության և փրկության համար է, և եթե մխիթարվում ենք ձեր մխիթարության համար է, որն օգնում է համբերությամբ կրելու այն նույն չարչարանքները, որ մենք ենք կրում։ Մեր հույսը հաստատուն է ձեր հանդեպ, որովհետև գիտենք, որ ինչպես մասնակից ենք չարչարանքներին, այնպես էլ մասնակից ենք մխիթարությանը։ Եղբայրներ, չեմ ուզում, որ անտեղյակ լինեք Ասիայում մեզ պատահած նեղությանը։ Այդ բեռը մեր կարողությունից այն աստիճան ծանր էր, որ գրեթե կորցրինք ապրելու մեր հույսը, և մեզ վրա անձնապես զգացինք մահվան վճիռը, որպեսզի ապավինենք ոչ թե ինքներս մեզ, այլ Աստծուն, որ հարություն է տալիս մեռելներին։ Նա էր, որ այդպիսի մահվանից փրկեց մեզ և փրկելու է, քանզի հույս ունենք, որ տակավին փրկելու է մեզ համար ձեր արած աղոթքների օգնությամբ, որպեսզի բազում անձանց աղոթքների միջոցով մեզ տրված շնորը տեսնելով, շատերը մեզ համար գոհություն տան Աստծուն։ Արդարև մեր պարծանքն այս է, մեր խղճմտանքի վկայությունը, որ աշխարում իսկ առավել ևս ձեզ հետ շարժվեցինք սրբությամբ ու անկեղծությամբ, ոչ թե մարդկային իմաստությամբ, այլ Աստծու շնորհով։
որովհետև ձեզ այլ բան չենք գրում, քան այն, ինչ կարդում և հասկանում եք։ Հույս ունեմ, որ ամբողջությամբ կհասկանաք, ինչպես արդեն փոքրի շատ է հասկացել եք, որ ձեր պարծանքն ենք, ինչպես դուք էլ կլինեք մեր պարծանքը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի դատաստանի օրը։ Այս վստահությամբ էի կամենում նախ գալ ձեզ մոտ, որպեսզի դուք կրկին շնոր ընդունեք, և ձեր մոտից գնալ Մակեդոնիա, ու վերադառնալով Մակեդոնիա, երկրորդ նամակը Կորինթացիներին, 4-րդ գլուխ։ Հետևաբար, Աստծու ողորմությամբ ունենալով այս պաշտոնը չենք տկարանում, ընդհակառակը, հրաժարվեցինք քողարկված ամոթալի գործերից, որպեսզի խորամանկությամբ չընթանանք, և Աստծու խոսքը չնենգափոխենք, այլ ճշմարտությունը հայտնելով, մենք մեզ ներկայացնում ենք ամեն մարդու խղճին Աստծու առաջ։ Իսկ եթե նույնիսկ մեր ավետարանը ծածկված է նրանց համար, ովքեր կորստյան տանող ճամփի վրա են։ Այդ անհավատների միտքն այս աշխարհի Աստվածը կուրացրեց, որպեսզի նրանց մեջ չծագի Քրիստոսի փառքի ավետարանի լույսը, Քրիստոսի, որ պատկերն է աներևույթ Աստծո։ Որովհետև մենք մեզ չէ, որ քարոզում ենք, այլ Հիսուս Քրիստոսին, Տիրոջը, իսկ մեզ, որպես ձեր ծառաների, Իսեր Քրիստոսի։ Որովհետև Աստված, որ ասաց, թե «Խավարից թող լույս ծագի», հենց ինքը ծագեց մեր սրտերում, որպեսզի լուսավորվենք Աստծո փառքի գիտությամբ, որ ճառագայթում է Հիսուս Քրիստոսի դեմքից։ Արդ այս գանձն ունենք կավե ամանների մեջ, որպեսզի երևա, որ այս անսահման զորությունն Աստծուց է և ոչ թե մեզնից։ Ամեն ինչի մեջ նեղություն ունենք, բայց ընկճված չենք, կարոտյալ ենք, բայց հուսահատ չենք, հալածված ենք, բայց լքված չենք, չարչարված ենք, բայց կործանված չենք։ Մեր մարմինների մեջ շարունակ կրում ենք Հիսուսի մահը, որպեսզի Հիսուսի կյանքն էլ հայտնվի մեր մարմինների մեջ։ Քանզի մենք, որ ապրում ենք, միշտ մահվան ենք մատնվում Իսեր Հիսուսի, որպեսզի Հիսուսի կյանքն էլ հայտնվի մեր մահկանացու մարմինների մեջ։ Այսպիսով մահը զորանում է մեր մեջ, իսկ կյանքը ձեր մեջ։ Արդ-հավատի նույն հոգին ունենք, ինչպես որ գրված է «Հավատացի, դրա համար էլ խոսեցի»։ Մենք էլ հավատում ենք, այդ իսկ պատճառով խոսում ենք։ Գիտենք, որ նա, ով հարություն տվեց Հիսուսին, մեզ ևս հարություն կտա Հիսուսի հետ, և ձեզ հետ միասին կկանգնեցնի իր առաջ, քանզի ամեն ինչ ձեզ համար է, որպեսզի շատերի գոհության պարատացած շնորհն ավելանա իբարս Աստծո։ Դրա համար էլ չենք տկարանում, իսկ եթե նույնիսկ մեր այս արտաքին մարդը քայքայվում է, մեր ներքին մարդը նորոգվում է օրստորե, որովհետև մեր ներկայիս թեթև նեղությունը արտակարգ գերազանց և հավիտենական փառք է ապահովում մեզ համար։ Մենք մեր ուշադրությունը կենտրոնացնում ենք ոչ թե տեսանելի, այլ անտեսանելի բաների վրա, որովհետև տեսանելի բաները ժամանակավոր են, իսկ անտեսանելի բաները հավիտենական։ Երկրորդ նամակը Կորինթացիներին, 5-րդ գլուխ։ Արդարև, գիտենք, եթե մեր այս հողեղեն տունը, որ մեր մարմինն է, քայքայվի, Աստծուց շինված անձեռակերտ հավիտենական տուն ունենք երկնքում։ Եվ այս տան մեջ հառաչում ենք, որովհետև փափագում ենք երկնքի բնակությունը հագնել։ Միայն թե երբ այն հագնենք, մերկ չլինենք։ Քանի դեռ այս տան մեջ ենք, հառաչում ենք ծանր բեռան տակ, որովհետև ոչ թե ուզում ենք այս մարմինը հանել մեր վրայից, այլ ուզում ենք երկնայինը հագնել սրա վրա, որպեսզի այս մահկանացու մարմինը կլանվի կյանքից։ Աստված ինքն է, որ մեզ պատրաստում է այս փոխակերպմանը, նա, որ հոգին տվեց մեզ որպես առհավատչյա։ Արդ միշտ վստահությամբ ենք լցված, և գիտենք, որ որքան այս մարմնի մեջ ենք բնակվում, տարագիր ենք Տիրոջից, որովհետև հավատով ենք ընթանում, և ոչ թե տեսողությամբ։ Եվ վստահություն ունենք,
ու առավել ևս հաճելի է մեզ դուրս գալ այս մարմնից և մտնել Աստծո մոտ։ Ուստի հոգ ենք տանում, որ մնանք թե դուրս գանք, հաճելի լինենք միայն նրան, որովհետև մենք ամենքս էլ Քրիստոսի ատյանի առաջ պիտի կանգնենք, որպեսզի յուրաքանչյուրն իր մարմնով ստանա նախկինում իր կատարած բարի կամ չար գործերի հատուցումը։ Արդ գիտենալով տիրոջ երկյուղի չափը, փորձում ենք համոզել մարդկանց, սակայն հայտնի ենք Աստծու առաջ, բայց ես հույս ունեմ, որ ձեր խղճի առաջ էլ հայտնի կլինենք։ Ոչ թե մենք մեզ կրկին հանձնարարում ենք ձեզ, այլ ձեզ մեզնով պարծենալու առիթ ենք տալիս, որպեսզի այդ առիթն ունենաք նրանց դեմ, որոնք աչքին երևացածով են պարծենում, և ոչ թե սրտում եղածով, որովհետև եթե ցնորվել ենք, Աստծու համար է այն, և եթե զգաստ ենք, ձեզ համար է այն, որովհետև Քրիստոսի սերն է ստիպում մեզ քննելու այս, որ եթե մեկը բոլորի փոխարեն մեռավ, ապա բոլորը մեռած էին, և նա մեռավ բոլորի համար, որպեսզի նրանք, ովքեր ապրում են, միայն իրենց համար չապրեն, այլև նրա համար, ով մեռավ և հարություն առավ իրենց համար։ Այսուհետև մենք ոչ ոքի չենք ճանաչում մարդկային չափանիշով, որովհետև թեպետ մարդկային չափանիշով էինք ճանաչում Քրիստոսին, սակայն այժմ այլևս նույն ձևով չենք ճանաչում։ Իսկ եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր արարած է, որովհետև հինն անցավ, և հիմա ամեն ինչ նորացավ։ Եվ ամեն ինչ Աստծուց է, որ մեզ հաշտեցրեց իր հետ Քրիստոսի միջոցով և մեզ տվեց հաշտության պաշտոնը։ Արդարև Աստված ինքն էր, որ Քրիստոսով աշխարհը հաշտեցրեց իր հետ և հաշվի չառավ նրանց մեղքերը, ու մեզ տվեց հաշտության խոսքը։ Արդ պատգամավորներ ենք Քրիստոսի համար, որպես թե Աստված ինքն է պատգամում մեր միջոցով։ Աղաչում ենք հանուն Քրիստոսի, հաշտվեք Աստծու հետ, որովհետև Աստված մեզ համար մեղավոր արեց նրան, ով մեղքը չեր ճանաչել, որպեսզի մենք նրանով Աստծու արդարները դառնանք։ Երկրորդ նամակը Կորինթացիներին, 6-րդ գլուխ։ Մենք ձեր գործակիցներն ենք, և աղաչում ենք, որ դուք Աստծու շնորհնի զուր ընդունած չլինեք, որովհետև Աստված ասում է. Ընդունելի ժամանակում լսեցի քեզ, և փրկության օրը օգնեցի քեզ. Ահա հիմա ընդունելի ժամանակն է, ահա հիմա փրկության օրն է. Ոչ մի բանով պատճառ մի եղեք, որ մեր ծառայությունը վարկաբեկվի, այլ բոլոր դեպքերում դուք ձեզ ներկայացրեք որպես Աստծու պաշտոնյաներ, ցուցաբերելով մեծ համբերություն նեղությունների մեջ, վշտերի մեջ, չարչարանքների մեջ, հարվածների տակ, բանտերում, խռովությունների մեջ, տքնությունների մեջ, հսկումների մեջ, ծոմապահության մեջ, սրբությամբ, գիտությամբ, համբերությամբ, քաղցրությամբ, սուրբ հոգով, անկեղծ սիրով, ճշմարտության խոսքով, Աստծու զորությամբ, արդարության զենքով, որ աչ և ձախ ձեռքերում է, փառքով և անարգությամբ, գովասանքով և պարսավանքով, խաբեբա համարվողներ, բայց ճշմարտությունից չշեղվածներ, իբրև անծանոթներ, բայց բոլորից ճանաչվածներ, իբրև մահամերձներ, բայց ահավասիկ ողջ ենք, իբրև պատժվածներ, բայց ոչ մահապարտներ, իբրև տրտմածներ, բայց շարունակ ուրախ ենք, իբրև աղքատներ, բայց շատերին ենք հարստացնում, իբրև թե ոչինչ չունենք, բայց ունենք ամեն ինչ։ Կորինթացիներ, մեր բերանները բաց են ձեզ պատգամելու համար, և մեր սրտերը լայն։ Դուք մեր պատճառով չեք նեղվում, այլ դուք ձեր սրտերում եք նեղվում։ Արդ նույն փոխադարձությամբ, իբրև որդիների եմ ասում ձեզ, լայնորեն բացեք ձեր սրտերը, անհավատներին լծակից մի եղեք, քանի որ ինչ կապ կարող է լինել արդարության և անօրենության միջև, կամ ինչ հաղորդակցություն կարող է լինել լույսի և խավարի միջև։
Եվ կամ ինչ համաձայնություն կարող է լինել Քրիստոսի և Բելիարի միջև։ Կամ ինչ առնչություն կարող է լինել հավատացյալի ու անհավատի միջև։ Կամ ինչ նմանություն կարող է լինել Աստծու տաճարի և մեհյանների միջև։ Արդարև, կենթանի Աստծու տաճար եք դուք։ Ինչպես ասաց Աստված, «Պիտի բնակվեմ նրանց մեջ, ու պիտի ապրեմ նրանց մեջ»։ Պիտի լինեմ նրանց Աստվածը, և նրանք պիտի լինեն իմ ժողովուրդը։ Հետևաբար դուրս եկեք նրանց միջից, և հեռու մնացեք, ասում է Տերը։ Մի դիպեք պիղծ բաներին, և ես կընդունեմ ձեզ։ Ես կլինեմ ձեզ համար հայր, և դուք կլինեք ինձ համար որդիներ ու դուստրեր, ասում է ամենակալ Տերը։ Պողոս առաքյալի երկրորդ նամակը Կորինթացիներին։ Երկրորդ նամակը Կորինթացիներին, առաջին գլուխ։ Պողոսը, Աստծու կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալը և Տիմոթեոս եղբայրը, Աստծու եկեղեցուն, որ Կորինթոսում է, ամբողջ Աքայիայում գտնվող բոլոր սրբերով հանդերձ։ Շնոր ձեզ և խաղաղություն մեր Հայր Աստծուց և Տեր Հիսուս Քրիստոսից։ Օրհնյալ է Աստված և Հայրը մեր, Տեր Հիսուս Քրիստոսի, Հայրը գթությունների և Աստված ամեն մխիթարության, որ մխիթարում է մեզ մեր բոլոր նեղությունների մեջ, որպեսզի մենք էլ կարողանանք մխիթարել նրանց, ովքեր որևէ տեսակ նեղության մեջ են, այն մխիթարությամբ, որով մենք մխիթարվում ենք Աստծու կողմից։ Որովհետև որքան շատ բաժնեկից լինենք Քրիստոսի չարչարանքներին, այնքան Քրիստոսի միջոցով մեր մխիթարությունն առավել կլինի։ Քանի որ եթե նեղություն ենք կրում ձեր մխիթարության և փրկության համար է, և եթե մխիթարվում ենք ձեր մխիթարության համար է, որն օգնում է համբերությամբ կրելու այն նույն չարչարանքները, որ մենք ենք կրում։ Մեր հույսը հաստատուն է ձեր հանդեպ, որովհետև գիտենք, որ ինչպես մասնակից ենք չարչարանքներին, այնպես էլ մասնակից ենք մխիթարությանը։ Եղբայրներ, չեմ ուզում, որ անտեղյակ լինեք Ասիայում մեզ պատահած նեղությանը։ Այդ բեռը մեր կարողությունից այն աստիճան ծանր էր, որ գրեթե կորցրինք ապրելու մեր հույսը։ Եվ մեզ վրա անձնապես զգացինք մահվան վճիռը, որպեսզի ապավինենք ոչ թե ինքներս մեզ, այլ Աստծուն, որ հարություն է տալիս մեռելներին։ Նա էր, որ այդպիսի մահվանից փրկեց մեզ և փրկելու է, քանզի հույս ունենք, որ տակավին փրկելու է մեզ համար ձեր արած աղոթքների օգնությամբ, որպեսզի բազում անձանց աղոթքների միջոցով մեզ տրված շնորը տեսնելով, շատերը մեզ համար գոհություն տան Աստծուն։ Արդարև մեր պարծանքն այս է, մեր խղճմտանքի վկայությունը, որ աշխարում իսկ առավել ևս ձեզ հետ շարժվեցինք սրբությամբ ու անկեղծությամբ, ոչ թե մարդկային իմաստությամբ, այլ Աստծու շնորհով, որովհետև ձեզ այլ բան չենք գրում, քան այն, ինչ կարդում և հասկանում եք։ Հույս ունեմ, որ ամբողջությամբ կհասկանաք, ինչպես արդեն փոքրի շատ է հասկացել եք, որ ձեր պարծանքն ենք, ինչպես դուք էլ կլինեք մեր պարծանքը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի դատաստանի օրը։ Այս վստահությամբ էի կամենում նախ գալ ձեզ մոտ, որպեսզի դուք կրկին շնոր ընդունեք, և ձեր մոտից գնալ Մակեդոնիա, ու վերադառնալով Մակեդոնիայից գալ ձեզ մոտ, և ձեր օգնությամբ ճանապարհվել Հրեաստան։ Իսկ եթե այս մտածեցի, միթե թեթևամտությամբ շարժվեցի, կամ ինչ որ որոշում եմ, մարդկային շարժառիթներով եմ որոշում, այնպես որ իմ կողմից այոն այո լինի և ոչը ոչ։ Վկա է Աստված, որ ձեզ ուղված մեր խոսքը այո և ոչ չէ միաժամանակ, որովհետև Աստծու որդին, Հիսուս Քրիստոսը, որ ձեր մեջ քարոզեցինք մենք, ես, Սիղվանոսն ու Տիմոթեոսը, չեղավ թե այո և թե ոչ, այլ Աստծու այոն եղավ, որովհետև Քրիստոսն Աստծու։ Երկրորդ նամակը Կորինթացիներին, 8-րդ գլուխ։ Եղբայրներ,
Ուզում եմ, որ գիտենաք Մակեդոնիայի եկեղեցիներին տրված Աստծու շնորհի մասին։ Հակառակ իրենց գրած նեղությանն ու ծանր փորձությանը, նրանց ուրախությունն անսահման եղավ, և չնայած իրենց ծանր աղքատությանը, նրանք մեծ առատաձեռնություն ցուցաբերեցին։ Արդարև, վկայում եմ, որ հոժար կամքով տվեցին իրենց կարողության չափով և նույնիսկ իրենց կարողությունից էլ ավելի։ Թախանձագին աղաչում էին մեզ, որ շնոր ունենան մասնակցելու սրբերին ուղարկվելիք օգնությանը։ Եվ ոչ միայն արեցին այնքան, որքան ակնկալում էինք, այլև իրենց նվիրեցին նախ Տիրոջը, ապա նաև մեզ, Աստծու կամքով։ Այնպես որ աղաչեցինք Տիտոսին, որ ավարտին հասցնի օգնության այդ գործը նաև ձեր մեջ, ինչպես որ սկսել էր նախապես։ Եվ ինչպես որ գերազանց եք ամեն ինչում, հավատով, խոսքով, գիտությամբ, ամենայն փութաջանությամբ և մեր հանդեպ ձեր ունեցած սիրով, ուզում ենք, որ այդ գործի մեջ էլ գերազանց լինեք։ Իբրև հրահանգ չեմ ասում, այլ ուրիշների փութաջանությունը տեսնելով, ձեր սիրո անկեղծությունն եմ փորձում, որովհետև գիտեք, թե մեր Տեր Հիսուս Քրիստոսն ինչ շնորարեց։ Նա, որ հարուստ էր, ձեզ համար աղքատացավ, որպեսզի դուք նրա աղքատանալով հարստանաք։ Եվ այս կապակցությամբ մի խրատ եմ տալիս։ Սա ի դեպ ձեր օգտի համար է։ Դուք ոչ միայն առաջինը եղաք այդ գործը ձեռնարկելու, այլև առաջինը կամեցաք դեռևս անցյալ տարվանից։ Արդ ավարտին հասցրեք այն, որովհետև ինչ հոժարությամբ կամեցաք, նույնպես էլ իրագործեք ձեր ունեցածի չափով։ Եթե հոժարությունը կա, տրվածն ընդունելի է ըստ տվողի ունեցածի և ոչ թե ըստ չունեցածի։ Ոչ թե ուզում եմ ձեզ նեղության մատնել ուրիշներին թեթևություն պատճառելու համար, այլ թող լինի հավասարությամբ։ Ներկայումս ձեր առատությունը թող ծառայի նրանց կարիքներին, որ նրանց առատությունն էլ ծառայի ձեր կարիքներին, որպեսզի հավասարություն լինի, ինչպես որ գրված է. «Ով շատ հավաքեց, նրա մոտ չավելացավ, իսկ ով քիչ հավաքեց, նրա մոտ չպակասեց»։ Գոհություն Աստծուն, որ ձեզ համար նույն փութաջանությունը դրեց նաև Տիտոսի սրտում։ Տիտոսն իմ խնդրանքն ընդունեց և մեծագույն հոժարությամբ շտապեց գալ ձեզ մոտ։ Նրա հետ ուղարկեցինք նաև այն եղբորը, որի համբավը ավետարանի քարոշչության գործում ծանոթ է բոլոր եկեղեցիներին։ Եվ ոչ միայն այսքանը, այլև կարգվելով եկեղեցիների կողմից, ճանապարհորդության ընկեր դարձավ մեզ մասնակցելու այն բարերարություններին, որ մատուցվում են մեր կողմից Տիրոջ Փառքի համար և մեր հոժար կամքով։ Բայց զգուշանում էինք, որ չլինի թե մեկն արատավորի այն ծառայությունը, որ մատուցվում է մեր կողմից, որովհետև բարին ենք մտածում գործել ոչ միայն Տիրոջ առաջ, այլև մարդկանց։ Նրանց հետ ուղարկեցինք նաև մեր այն եղբորը, որին փորձեցինք շատ բաների մեջ, միշտ պատրաստակամ գտնելով։ Եվ այժմ նա էլ ավելի պատրաստակամ է ձեր հանդեպ իր ունեցած մեծ վստահությամբ։ Ինչ վերաբերում է Տիտոսին, նա իմ մտերիմն է և ձեր գործակիցը։ Մյուս եղբայրները եկեղեցու առաքյալներն են և Քրիստոսի Փառքը։ Եվ արդ բոլոր եկեղեցիների առաջ նրանց նկատմամբ ցույց տվեք ձեր սիրո և ձեր հանդեպ մեր պարծանքի ապացույցը։ Պողոս առաքյալի երկրորդ նամակը Կորինթացիներին։ Երկրորդ նամակը Կորինթացիներին, առաջին գլուխ։ Պողոսը, Աստծու կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալը և Տիմոթեոս եղբայրը, Աստծու եկեղեցուն, որ Կորինթոսում է, ամբողջ Աքայիայում գտնվող բոլոր սրբերով հանդերձ։ Շնոր ձեզ և խաղաղություն մեր Հայր Աստծուց և Տեր Հիսուս Քրիստոսից։ Օրհնյալ է Աստված և Հայրը մեր, Տեր Հիսուս Քրիստոսի, Հայրը գթությունների և Աստված ամեն մխիթարության, որ մխիթարում է մեզ մեր բոլոր նեղությունների մեջ, որպեսզի մենք էլ կարողանանք մխիթարել նրանց, ովքեր որևէ տեսակ նեղության մեջ են, այն մխիթարությամբ,
որով մենք մխիթարվում ենք Աստծո կողմից։ Որովհետև որքան շատ բաժնեկից լինենք Քրիստոսի չարչարանքներին, այնքան Քրիստոսի միջոցով մեր մխիթարությունն առավել կլինի։ Քանի որ եթե նեղություն ենք կրում ձեր մխիթարության և փրկության համար է, և եթե մխիթարվում ենք ձեր մխիթարության համար է, որն օգնում է համբերությամբ կրելու այն նույն չարչարանքները, որ մենք ենք կրում։ Մեր հույսը հաստատուն է ձեր հանդեպ, որովհետև գիտենք, որ ինչպես մասնակից ենք չարչարանքներին, այնպես էլ մասնակից ենք մխիթարությանը։ Եղբայրներ, չեմ ուզում, որ անտեղյակ լինեք Ասիայում մեզ պատահած նեղությանը։ Այդ բեռը մեր կարողությունից այն աստիճան ծանր էր, որ գրեթե կորցրինք ապրելու մեր հույսը, և մեզ վրա անձնապես զգացինք մահվան վճիռը, որպեսզի ապավինենք ոչ թե ինքներս մեզ, այլ Աստծուն, որ հարություն է տալիս մեռելներին։ Նա էր, որ այդպիսի մահվանից փրկեց մեզ և փրկելու է, քանզի հույս ունենք, որ տակավին փրկելու է մեզ համար ձեր արած աղոթքների օգնությամբ, որպեսզի բազում անձանց աղոթքների միջոցով մեզ տրված շնորը տեսնելով, շատերը մեզ համար գոհություն տան Աստծուն։ Արդարև մեր պարծանքն այս է, մեր խղճմտանքի վկայությունը, որ աշխարում իսկ առավել ևս ձեզ հետ շարժվեցինք սրբությամբ ու անկեղծությամբ, ոչ թե մարդկային իմաստությամբ, այլ Աստծո շնորհով, որովհետև ձեզ այլ բան չենք գրում, քան այն, ինչ կարդում և հասկանում եք։ Հույս ունեմ, որ ամբողջությամբ կհասկանաք, ինչպես արդեն փոքրի շատ է հասկացել եք, որ ձեր պարծանքն ենք, ինչպես դուք էլ կլինեք մեր պարծանքը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի դատաստանի օրը։ Այս վստահությամբ էի կամենում նախ գալ ձեզ մոտ, որպեսզի դուք կրկին շնոր ընդունեք, և ձեր մոտից գնալ Մակեդոնիա, ու վերադառնալով Մակեդոնիայից գալ ձեզ մոտ, և ձեր օգնությամբ ճանապարհվել Հրեաստան։ Իսկ եթե այս մտածեցի, միթե թեթևամտությամբ շարժվեցի, կամ ինչ որ որոշում եմ, մարդկային շարժառիթներով եմ որոշում, այնպես որ իմ կողմից այոն այո, երկրորդ նամակը Կորինթացիներին, 10-րդ գլուխ։ Ես ինքս Պողոսս Քրիստոսի հեզությամբ ու քաղցրությամբ եմ խնդրում ձեզ, ես որ խոնար մեկն եմ, երբ ձեր մեջ եմ, մինչդեռ երբեռու եմ ձեզնից խիստ եմ ձեր հանդեպ։ Աղաչում եմ մի ստիպեք, որ երբ մոտ լինեմ, խստությամբ վարվեմ կամ հանդուգն գտնվեմ նրանց նկատմամբ, ովքեր կարծում են, թե մենք մարդկային շարժառիթներով ենք առաջնորդվում։ Ճիշտ է, ապրում ենք մարմնի մեջ, բայց մարդկային նկատումներից մղված չէ, որ պատերազմում ենք, քանի որ պատերազմի մեր զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծուց տրված զորավոր զենքեր են, քանդելու ամրությունները։ Քանդում ենք գաղտնի մտածումները, Աստծո գիտության դեմ գոռոզացած ամեն պատնեշ, և գերում ենք բոլոր մտքերը, բերելով Քրիստոսի հնազանդությանը։ Եվ պատրաստ ենք պատժելու որևէ անհնազանդություն, երբ ձեր հնազանդությունը կատարյալ լինի։ Յուրաքանչյուրին դիտում եք ըստ արտաքին տեսքի։ Եթե մեկն իր մեջ վստահ է, որ Քրիստոսին է պատկանում, թող հետևյալն էլ խորհի իր մտքում, որ ինչպես ինքն է պատկանում Քրիստոսին, նույնպես և մենք ենք պատկանում, որովհետև եթե նույնիսկ ավելի պարծենամ մեր այն իշխանության համար, որը Տերը տվեց մեզ ձեզ ամրապնդելու և ոչ թե ձեզ կործանելու համար, ամաչելու բան չունեմ։ Սա ասում եմ, որ չթվաթ է ձեզ փորձում եմ իմ նամակներով սարսափեցնել։ Ոմանք ասել են, նրա նամակները խիստ են ու ազդեցիկ, իսկ մարմնի տեսքը տկար է, խոսքը արհամարելի։ Այսպես ասողը թող իմանա, թե ինչպիսին, որ նամակների մեջ գրված մեր խոսքով ենք հեռվից, նույնպիսին էլ կլինենք գործով մոտիկից։ Մենք չենք համարձակվում մեզ համեմատել և հավասարեցնել նրանց, ովքեր իրենք իրենց են գովաբանում, բայց չեն հասկանում, որ իրենք իրենցով են չափում, և իրենք իրենցով են համեմատում իրենց անձերը։ Իսկ մենք չենք պարծենում չափից դուրս, այլ ըստ չափի այն կանոնի,
որ Աստված մեզ հատկացրել է հասնելու մինչև ձեզ։ Մենք մեր սահմանից այն կողմ չէինք անցել, երբ հասանք ձեզ, քանի որ Քրիստոսի ավետարանով հասանք ձեզ մոտ։ Եվ սահմանված չափից դուրս չենք պարծենում ուրիշի աշխատանքով, այլ հույս ունենք, որ ձեր հավատը կաճի, և մեր աշխատանքն ավելի կմեծանա ձեզ մոտ, մեզ տրված սահմանների մեջ, այնպես որ կարող ենք ավետարանել նաև ձեզնից այն կողմ, առանց պարծենալու ուրիշի սահմաններում կատարված գործերով։ Ով պարծենում է, թող տիրոջով պարծենա, քանի որ ընտրյալը նա չէ, որ ինքն իրեն է գովաբանում, այլ նա, որին Տերն է գովում։ Պողոս առաքյալի երկրորդ նամակը կորնթացիներին։ Երկրորդ նամակը կորնթացիներին, առաջին գլուխ։ Պողոսը, Աստծո կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալը և Տիմոթեոս եղբայրը, Աստծո եկեղեցուն, որ Կորնթոսում է, ամբողջ Աքայիայում գտնվող բոլոր սրբերով հանդերձ։ Շնոր ձեզ և խաղաղություն մեր Հայր Աստծուց և Տեր Հիսուս Քրիստոսից։ Օրհնյալ է Աստված և Հայրը մեր, Տեր Հիսուս Քրիստոսի, Հայրը գթությունների և Աստված ամեն մխիթարության, որ մխիթարում է մեզ մեր բոլոր նեղությունների մեջ, որպեսզի մենք էլ կարողանանք մխիթարել նրանց, ովքեր որևէ տեսակ նեղության մեջ են, այն մխիթարությամբ, որով մենք մխիթարվում ենք Աստծո կողմից։ Որովհետև որքան շատ բաժնեկից լինենք Քրիստոսի չարչարանքներին, այնքան Քրիստոսի միջոցով մեր մխիթարությունն առավել կլինի։ Քանի որ եթե նեղություն ենք կրում ձեր մխիթարության և փրկության համար է, և եթե մխիթարվում ենք ձեր մխիթարության համար է, որն օգնում է համբերությամբ կրելու այն նույն չարչարանքները, որ մենք ենք կրում, մեր հույսը հաստատուն է ձեր հանդեպ, որովհետև գիտենք, որ ինչպես մասնակից ենք չարչարանքներին, այնպես էլ մասնակից ենք մխիթարությանը։ Եղբայրներ, չեմ ուզում, որ անտեղյակ լինեք Ասիայում մեզ պատահած նեղությանը։ Այդ բեռը մեր կարողությունից այն աստիճան ծանր էր, որ գրեթե կորցրինք ապրելու մեր հույսը, և մեզ վրա անձնապես զգացինք մահվան վճիռը, որպեսզի ապավինենք ոչ թե ինքներս մեզ, այլ Աստծուն, որ հարություն է տալիս մեռելներին։ Նա էր, որ այդպիսի մահվանից փրկեց մեզ և փրկելու է, քանզի հույս ունենք, որ տակավին փրկելու է մեզ համար ձեր արած աղոթքների օգնությամբ, որպեսզի բազում անձանց աղոթքների միջոցով մեզ տրված շնորը տեսնելով, շատերը մեզ համար գոհություն տան Աստծուն։ Արդարև մեր պարծանքն այս է, մեր խղճմտանքի վկայությունը, որ աշխարում իսկ առավել ևս ձեզ հետ շարժվեցինք սրբությամբ ու անկեղծությամբ, ոչ թե մարդկային իմաստությամբ, այլ Աստծու շնորհով, որովհետև ձեզ այլ բան չենք գրում, քան այն, ինչ կարդում և հասկանում եք։ Հույս ունեմ, որ ամբողջությամբ կհասկանաք, ինչպես արդեն փոքրի շատ է հասկացել եք, որ ձեր պարծանքն ենք, ինչպես դուք էլ կլինեք մեր պարծանքը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի դատաստանի օրը։ Այս վստահությամբ էիք ամենում նախ գալ ձեզ մոտ, որպեսզի դուք կրկին շնոր ընդունեք, և ձեր մոտից գնալ Մակեդոնիա, ու վերադառնալով Մակեդոնիայից գալ ձեզ մոտ և ձեր օգնությամբ ճանապարհվել Հրեաստան։ Իսկ եթե այս մտածեցի, միթե թեթևամտությամբ շարժվեցի, կամ ինչ որ որոշում եմ, մարդկային շարժառիթներով եմ որոշում, այնպես որ իմ կողմից այոն այո լինի և ոչը ոչ։ Վկա է Աստված, որ ձեզ ուղված մեր խոսքը այո և ոչ չէ միաժամանակ, որովհետև Աստծու որդին, Հիսուս Քրիստոսը, որ ձեր մեջ քարոզեցինք մենք, ես, Սիղվանոսն ու Տիմոթեոսը, չեղավ թե այո և թե ոչ, այլ Աստծու այոն եղավ, որովհետև Քրիստոսն Աստծու այդ չափ խոստումների այոն է։ Դրա համար էլ նրանով է, որ ասում ենք ամեն, Աստծու փառքի համար։ Եվ Աստված է, որ մեզ ձեզ հետ Քրիստոսով հաստատուն է պահում և օծեց մեզ, ինքն է, որ նաև կնքեց մեզ և հոգու առհավատչյան դրեց մեր սրտերի մեջ։
բայց ես Աստծուն եմ վկականչում իմ անձին, որ ձեզ խնայելու համար այլևս չեկա Կորինթոս։ Ոչ թե իշխում ենք ձեր հավատի վրա, այլ գործակից ենք ձեր ուրախությանը, քանի որ հավատի մեջ հաստատուն եք։ Երկրորդ նամակը Կորինթացիներին, երկրորդ գլուխ։ Բայց ես ինքս որոշեցի չգալ ձեզ մոտ, որպեսզի ևս մեկ անգամ չտրտմեցնեմ ձեզ։ Որովհետև եթե ես տրտմեցնեմ ձեզ, ելով կուրախացնի ինձ, եթե ոչ նրանք, որոնց ես տրտմություն պատճառեցի։ Եվ այս ամենը գրեցի նրա համար, որ երբ գամ, տրտմություն չկրեմ նրանցից, որոնցով պետք է ուրախանամ։ Վստահ եմ ձեր բոլորի վրա, որ իմ ուրախությունը ձեր բոլորինն է։ Իսկապես մեծ վշտի և սրտի նեղության պատճառով ձեզ գրեցի առատ արտասուքներով, ոչ որպեսզի տրտմեք, այլ իմանաք իմ անսահման սերը, որն ունեմ ձեր հանդեպ։ Իսկ եթե ինչ-որ մեկը տրտմեցրեց, ոչ թե միայն ինձ տրտմեցրեց, այլ չափազանցրած չլինելու համար նաև որոշ չափով ձեզ բոլորիդ։ Այդպիսի մեկի համար բավական է այն պատիժը, որը տրվեց շատերից։ Այսուհետև ընդհակառակը, դուք ավելի պետք է ներեք և մխիթարեք նրան, որպեսզի չափազանց տրտմությունից չխորտակվի։ Ուստի աղաչում եմ ձեզ, որ նրա հանդեպ վերստին ձեր ցույց տաք։ Այդ իսկ պատճառով էլ գրեցի, որպեսզի ձեզ փորձեմ և տեսնեմ, թե ամեն ինչում հնազանդ եք։ Եթե մեկին ներեք, ես էլ կներեմ, քանի որ ես էլ, երբ որևէ բան ներում եմ, ձեզ համար եմ ներում, ի դեմս Քրիստոսի, որպեսզի չլինի թե խապվենք սատանայից, որովհետև լավ տեղյակ ենք նրա խորհուրդներին։ Երբ ես հասա Տրովադա Քրիստոսի ավետարանը քարոզելու, և չնայած տերն ինձ համար բացեց գործունեության դուռը, իմ հոգում հանգիստ չունեցա, որովհետև ես այնտեղ չգտա Տիտոսին, իմ եղբորը, ուստի հրաժեշտ տալով նրանց գնացի Մակեդոնիա։ Երկրորդ նամակը Կորինթացիներին, 12-րդ գլուխ։ Արդ ես պիտի պարծենամ, թե եւ անօգուտ է, սակայն կպատմեմ ձեզ տիրոջ տեսիլքների և հայտնությունների մասին։ Գիտեմ Քրիստոսով մի մարդու, որ 14 տարի առաջ, չգիտեմ մարմնով էր թե առանց մարմնի, Աստված գիտի, հափշտակվեց մինչև երրորդ երկինք։ Եվ գիտեմ այնպիսի մարդու, մարմնով էր թե առանց մարմնի, չգիտեմ, Աստված գիտի, որ հափշտակվեց մինչև դրախտ և լսեց անպատմելի խոսքեր, որ մարդու արտոնված չէ արտասանել։ Այդպիսի մեկով պիտի պարծենամ, բայց ինքս ինձնով չպիտի պարծենամ, եթե ոչ միայն իմ տկարություններով։ Իհարկե, եթե ուզենայի պարծենալ, անմիտ չէի լինի, որովհետև ճշմարտությունն ասած կլինեի, բայց հրաժարվում եմ ասելուց, որպեսզի չլինի թե որևէ մեկն ավելի բարձր համարում ունենա իմ մասին, քան այն, ինչ տեսնում է իմ մեջ կամ լսում է ինձնից, և որպեսզի այդ բացառիկ հայտնություններով չհպարտանամ, ինձ տրվեց մարմնի խայթ, Սատանայի մի ներկայացուցիչ, բռնցքահարելու ինձ, որպեսզի չգոռոզանամ։ 3 անգամ աղաչեցի տիրոջը, որ այն ինձնից հեռացնի, բայց նա ինձ ասաց, իմ շնորը քեզ բավ է, որովհետև իմ զորությունը տկարության մեջ է ամբողջական դառնում։ Ահա թե ինչու հաճույքով պարծենում եմ իմ տկարություններով, որպեսզի իմ մեջ բնակվի Քրիստոսի զորությունը։ Դրա համար էլ գոհ եմ իսեր Քրիստոսի կրած իմ տկարությունների, նախատինքների, վշտերի, հալածանքների և նեղությունների համար, որովհետև երբ տկար եմ, այն ժամանակ եմ զորավոր։ Անմիտ եղա պարծենալով, բայց դուք ստիպեցիք, որովհետև պետք էր, որ ես ձեզնից վկայություն ստանայի, թե ոչնչով պակաս չեմ այդ պատվավոր առաքյալներից, թեև ոչինչ եմ։ Առաքյալ լինելու նշանները Աստված ցույց տվեց այն գործերով, նշաններով, սքանչելիքներով և զորավոր հրաշքներով, որ ես մեծ համբերությամբ կատարեցի ձեր մեջ։ Եվ արդ ինչով պակաս մնացիք մյուս եկեղեցիներից, եթե ոչ այն բանով, որ ես ձեզ վրա բեր չեղա։ Ներեցեք ինձ այդ հանցանքը։
Ահա երրորդ անգամ է, որ պատրաստվում եմ գալ ձեզ մոտ։ Ձեզ համար բեռ չեմ լինի, որովհետև ձեր ունեցածը չեմ փնտրում, այլ ձեզ, որովհետև որդիները չէ, որ պարտավոր են հայրերի համար հարստություն կուտակել, այլ հայրերը որդիների։ Ես ինքնահոժար կծախսեմ և կզոհաբերվեմ ձեզ համար, թեկուզ և հակառակ ձեզ շատ սիրելուս, ձեզնից քիչ սիրվեմ։ Բայց ասենք, թե ես բնավ բեռ չեղա ձեզ վրա, որովհետև խորամանկ էի, խափեությամբ բռնեցի ձեզ։ Միթե ձեզ շահագործեցի նրանցով, որոնց ուղարկեցի ձեզ մոտ։ Աղաչեցի, որ Տիտոսը գա ձեզ մոտ, և հետն էլ ուղարկեցի այն մյուս եղբորը։ Միթե Տիտոսը ձեզ շահագործեց։ Նույն ոգով չշարժվեցինք, նույն հետքերով չքայլեցինք, դարձյալ կարծում եք, թե մենք ամեն կերպ մեզ ենք պաշտպանում ձեր առջև։ Աստծու առաջ է, Քրիստոսով, որ խոսում ենք։ Ամեն ինչ, սիրելիներ, ձեր շինության համար է։ Բայց վախենում եմ, որ երբ գամ, ձեզ գտնեմ այնպես, ինչպես որ ես չէի ուզենա, և դուք էլ ինձ գտնեք այնպես, ինչպես որ դուք չէիք ուզենա։ Այսինքն, ձեր մեջ դարձյալ վեճ, նախանց, զայրույթ, գրգռություն, չարախոսություն, բամբասանք, հպարտություն, ամբարտավանություն, խռովություն լինի։ Վախենում եմ, որ երբ գամ, իմ Աստվածը դարձյալ ինձ նվաստացնի ձեր առաջ, և սուք անեմ շատերի համար, որոնք նախապես մեղանչել են և չեն ապաշխարել իրենց գործած պղծության, պոռնկության և ամբարոյության համար։ Երկրորդ նամակը Կորինթացիներին, 13-րդ գլուխ։ Երրորդ անգամ է, որ գալու եմ ձեզ մոտ, որպեսզի ամեն խոսք հաստատվի երկու կամ երեք վկաների բերանով։ Առաջ ասել եմ, երբ երկրորդ անգամ ներկա էի ձեր մեջ, և այժմ հեռվից դարձյալ կանխավասում եմ նրանց, ովքեր նախապես մեղանչեցին, և բոլոր մյուսներին, երբ դարձյալ գամ, չեմ խնայելու։ Եթե ապացույց եք փնտրում, թե ինձնով Քրիստոսն է խոսում ձեզ հետ, ապա կտեսնեք, որ նա զորությամբ է գործում ձեր մեջ, և ոչ թե տկարությամբ։ Թեև նա խաչվեց մեր տկարության պատճառով, բայց կենթանի է Աստծու զորությամբ։ Մենք էլ, թեև տկարանում ենք նրա համար, բայց կենթանի կլինենք նրա հետ Աստծու զորությամբ։ Քննեք ինքներդ ձեզ տեսնելու, թե նույն հավատի մեջ եք, փորձեք ինքներդ ձեզ։ Չգիտեք, որ Քրիստոս Հիսուսը ձեր մեջ է, այլապես ձախողված դուրս կգաք։ Բայց հույս ունեմ, որ գիտեք, թե մենք չձախողվեցինք, և աղաչում ենք Աստծուն, որ չարը ձեզ բան չանի, ոչ որպեսզի մենք ընտիր երևանք, այլ որ դուք բարին գործեք, հոգ չէ, թե մենք ձախողված թվանք։ Որովհետև ճշմարտության դեմ ոչ մի հակառակ բան չենք կարողանել, այլ պաշտպան ենք ճշմարտությանը։ Ուրախ ենք, երբ մենք տկարանում ենք, իսկ դուք զորավոր եք դառնում։ Հենց դրա համար էլ աղոթում ենք, որ դուք հաստատուն լինեք։ Ուստի հեռվից այս ամենը գրում եմ, որ երբ գամ, խստությամբ չվարվեմ այն իշխանությամբ, որ Տերն ինձ տվեց հաստատելու և ոչ թե քանդելու համար։ Եվ վերջապես, եղբայրներ, ողջ եղեք, հաստատուն մնացեք, մխիթարվեք, միաբան եղեք, խաղաղություն արեք, և խաղաղության ու սիրո Աստվածը թող լինի ձեզ հետ։ Ողջունեք միմյանց Սուրբ համբույրով, բոլոր սրբերը ողջունում են ձեզ։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը, Աստծու սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը թող ձեզ հետ լինեն։ Ամեն։